Հոգևորականները տեղեկացանք, որ շարժվում են դեպի Երևան, բայց Միքայել Սրբազանը ինքը մնում է Վեհարանում։ Այստեղ են Հայաստան խմբակցության պատգամավորները, մի քանի թեմերի առաջնորդներ, հոգևորականներ, անհասկանալի իրավիճակ է։ Պարոն Դանիելյան, դուք էլ եք գնում Երևան, որտեղ հորդոր եղավ գնալ Երևան։ Ոչ, պիտի չգնանք եւ պիտի չթողենք, որ ստեղ մտնեն, պիտի չթողենք, որ Սրբազանը։ Ոնց Հայր Ասողիկը հորդորում է բոլորին լքել տարածքը եւ գնալ Երևան։ Ես ասեցի։ Դուք որոշել եք մնալ։ Պիտի Սրբազանին թող չթողենք գնան։ Բա ինչ են հոգևորականները լքում, դու տեսաք շարքով լքում են։ Գալիս եք։ Բոլորս ոտքով գնում ենք։ Երևան, ստեղ մնաք, մարդ չի մնալու։ Ամբողջ հոգևորականությունը Երևան է, ստեղ մնաք, ինչ եք անելու։ Սառը լինեք պաշտպանելու։ Բայց մենք Երևան։ Ես քո հետ եմ գալիս։ Դու տղերքին վեցու Բարթև։ Մի գնա։ Դու տղերքին, ես հայք հետ գամ։ Քահանա հայրեր, համեցեք, գնում ենք, շարժվում ենք։ Քայլեք, իմանաք, ժողովուրդ ջան, հոգևորականները քայլում են, իրենց հետ քայլենք։ Ոտքով, հա, ոտքով Երևան։ Բոլոր հոգևորականները